Սիրելի կանայք, ջերմորեն շնորհավորում եմ կանանց միջազգային օրվա մարտի 8-ի արթիվ։ Մաղթում եմ ձեզ եւ ձեր ընտանիքներին խաղաղություն եւ բարեկեցություն։ Միշտ լինեք սիրված, երջանիկ եւ առողջ։ Ձեր իմաստուն եւ գորովագույն ներկայությունն առանձնակի ջերմություն եւ ամրություն է հաղորդում հայ ընտանիքներին եւ հայ ինքնությանը։ Շնորհակալ ենք, որ դուք միշտ մեր կողքին եք ձեր մեծահոգությամբ եւ արժանապատվությամբ, իմաստությամբ եւ համբերատարությամբ։ Դուք աշխարհ եք բերում բարություն եւ գեղեցկություն, լույս եւ ջերմություն, կամք եւ հավատ։ Մենք հպարտանում, սիրում եւ գնահատում ենք ձեզ։ Թող երջանկությունը միշտ ապրի ձեր սրտերում, եւ դուք շարունակեք ազնիվ ու նվիրյալ հավատամքով նպաստել ձեր ընտանիքների բարարությանը, մեր հայրենիքի զարթոնքին ու առաջընթացին։ Դաշիրի քաղաքապետ Էդգար Արշակյան։